Մոտավորապես 252 քառակուսի կիլոմետր տարածք Հայաստանի տարածքից գտնվում է Ադրբեջանի օկուպացման ներքո։ 21 թվականից ներխուժումների հետևանքով առնվազն 24 հայկական դիրք է գրավվել Ադրբեջանի կողմից, այսինքն ադրբեջանցիները գրավել են այդ դիրքերը եւ առաջ են եկել կամ կանգնել են մոտավորապես այդ տարածքում եւ իրանք իրենց դիրքն են հիմնել արդեն խրամատը նայելով դեպի Հայաստան։ 28 քառակուսի կիլոմետր մոտավորապես տարածք Հայաստանի մեջ գտնվում է Ադրբեջանի վերահսկողության օկուպացիայի տակ։ Սոտքի ոսկեհանքը, Հարավային Կովկասի ամենամեծ ոսկեհանքը, 4 կիլոմետր այդ ուղղությամբ, եւ այստեղ ունենք 56 քառակուսի կիլոմետր, այստեղ բազմաթիվ բախումներ են ունեցել։ Սրանք գրաված հայկական դիրքեր են, հայկական դիրքերը գտնվում են ցածրադիր տարածքներում, ադրբեջանականները բարձրադիր տարածքներում։ Այս բոլոր դիրքերն այստեղ գրավել են ադրբեջանական կողմից։ Ուժեղ Հայաստան, ազատ ու հզոր, խաղաղ ու կայուն է քո ապագան նոր։